Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ ու հատկապես սիրելի քաղաքացիներ, ովքեր սկզբում լսելով, որ ընտանիքում բռնության կանխարգելման մասին օրենքի նախագիծ են քննարկում, հաստատ այլ քննարկում էին սպասում. Մենք որպես պատգամավորներ պետք է այս առիթը եւս մեկ անգամ օգտագործենք ու դատապարտենք բռնությունը. Սակայն, պարոն Նազարյան, ասում եք, եկեք սահմանենք, որ սիրային կապը պետք է լինի միայն կնոջ եւ տղամարդու միջեւ, այսինքն նշանակում է, նաեւ ասացիք, որ նշել եմ մոտս, որ նման մարդիկ, եթե այդ ավանդական սեռական կողմնորոշումը չունեն, մեր պաշտպանության ներքո չեն, պետք է ֆիքսենք, նման արտահայտություններ եք անում, սա շատ վտանգավոր է, հասկանում եք, որովհետեւ դուք լինելով ազգային ժողովի պատգամավոր, այս ամբիոնից մեր քաղաքացիներին ասում եք, այ եթե ավանդական սեռական կողմնորոշում չունի մարդը, իրան կարելի է ծեծել, բռնություն գործադրել, ինքը այս շրջանակում չի կանխարգել, մի խոսքով այս օրենքի շրջանակում չի, կամ ասում եք, նման դեպքերը թմրամոլության աճին են նպաստում և այլն, ուղղակի պարոն Նազարյան, դուք ինքներդ չգիտեք ձեր ֆրակցիայում ով ինչ կողմնորոշում ունի, ձեր կողքն ասած պատգամավորները ով ինչ կողմնորոշում ունի, ու չէ, դա ծիծաղալի չի, պարոն Սաղաթելյան, դա ընդհանրապես ծիծաղելի չի, պետք է չի քննարկել, ճիշտ եք, բայց պարոն Խաչատրյան, տեղից չենք խոսում, հաստատ, այսինքն ինչ, ինչի մասին է խոսքը, պարոն Խաչատրյան, մենք էլ չգիտենք մեր ֆրակցիա ով ինչ կողմնորոշում ունի, պետք չի քաղաքացիներին, պետք չի այստեղից լեգիտիմացնել բռնությունը ու մեզի չղել, որ կարելի է լրություն դալիճում ոչ ավանդական սեռական կողմնորոշում ունեցող թեկուզ քաղաքացիներին, որոնց պատգամավորը ևս համարվում եք դուք, պետք չի նման մեզի չղել, որ կարելի է իրենց ցխել, շնորհակալություն.